Քանի ամառը չի վերջացել, եկեք ես ձեզ վերջապես ցույց տամ իմ գնում։ Ինչ է սա, ով կարող է բացատրել։ Ու այս ընդամենը մի մասն է։ Եկեք լավ հիմա բացենք։ Ես իհարկե կարող էի սպասել ձեզ եւ այդ ժամանակ միանգամից բոլորը բացել, բայց քանի որ կային մի քանի դետալներ, որը որ ինձ շատ անհրաժեշտ էր, ես դրանք բացել եմ, վերցրել եմ։ Եթե հիշեմ կտեղադրեմ այստեղ նկարով կտեսնեք, եթե չէ հաստատ մեծ բան չեք կորցրել։ Եկեք դե հիմա քանի որ այսպես արդեն երևում է ինչ է, սկսենք հենց այս փաթեթից։ Կատարել եմ տարբեր էջերից, AliExpress, Temu, Shein ու մեծամասնությունը Shein է, բայց ունեմ Temu-ից եւ AliExpress-ից պատվիրած եւս մի քանի գնումներ։ Սրանք այսպիսի փոքրիկ, հիմա մեկը որ բացել եմ արդեն ձեզ ցույց կտամ, նվերներ են, ծաղիկի տեսքով, որ պատվիրել եմ, նվիրեմ վերջում ուսուցիչներին, երեխեքին կտամ կնվիրեն։ Երեք ուսուցիչ Լեոյի դասարանում է, երկու ուսուցիչ ուսուցչուհի Լեոյի Լինայի դասարանում է։ Դրա համար պատվիրել եմ ընդհանուր 5 հատ, որոնց ավելացնելու եմ ոչ միայն այս այսպիսի ձեռագործ, ի դեպ ասեմ, որ շատ գեղեցիկ է ու ինքը ձեռագործ աշխատանք է, ծաղիկներ, այլ նաև իր հետ կդնեմ որևէ կամ խնամքի միջոց կամ շոկոլադ ամեն մեկի հետ։ Սա արդեն բացած տարբերակն է, շատ գեղեցիկ է, շատ եմ հավանել, կա նաև իր տարբեր գույները։ Ես ընտրեցի այս կարմիրը, ինձ համար շատ վառ գույն է ու գեղեցիկ, դրա համար որոշեցի այսպես փոքրիկ նվեր անել։ Անցնելով առաջ, ձեզ եմ ցույց տալիս, ծանր էր։ Ձեզ եմ ցույց տալիս այս պատյանը, ես էլ էի ուզում իրականում շուտ բացել օգտագործել, որովհետև ինձ շատ պետք է, քանի որ այս պահին իմը հանել եմ, եկեք ձեզ ցույց տամ, սա իմն է, որը որ էլի շատ հարմար տարբերակ է, բայց ինձ հարկավոր էր այսպիսի տարբերակ, որ կարողանայի, օրինակ, տեսեք, այստեղ հետևի պատուհանները եւս փակի, որպեսզի ավելի ապահով լինի, չգիտեմ ինչքանով ապահով կլինի, ու նաև հարմար է այստեղ քարտ դնելու համար։ Ես մտածում եմ, որ օրինակ բուսի քարտը կդնեմ, տեսնենք ոնց կստացվի, ինքը կարծում եմ ավելի համեմատաբար թե որակապես ավելի լավ տարբերակ է։ Արդեն մոռացել եմ, թե ինչ եմ պատվիրել եւ որն է Temu, որն է, չգիտեմ, Shein եւ այլն։ Հնարավոր է, որ եթե ցանկություն ունենաք, փորձարկում եւս անեմ։ Այսպիսի սեթ է, վերև ներքև, մուգ շοκոլադագույն, ինձ շատ-շատ է սա դուր գալիս, ու իրա կտորն էլ հով, չքրտնացնող հավես կտոր է։ Այսպես պահեմ, տեսեք։ Եթե ուզում եք փորձարկում անեմ, մեկնաբանություններում գրեք փորձարկում, ու ես անպայման կնկարեմ նաև այդ վիդեոն, և դուք կտեսնեք նաև ինչպես է այն նստում հագած վիճակում։ Ամառային, թրենդային, որը որ ես չէի իմանում, որ թրենդային է, շորտեր, երկար շորտեր, ու երբ որ ես պատվիրեցի, այս վերջում աչքովս մի վիդեո ընկավ, որ սրանք հիմա շատ այսպես թրենդային են, արդի, չգիտեմ, անպայման կփորձեմ։ Հուսով եմ, որ շատ սիրուն կլինի, իրանց հետ նաև տոպեր եմ համադրել, պատվիրել, հիմա կտեսնեք էդ էլ, ու արդեն պատկերացնում եմ իրա ընդհանուր տեսքը ինչքան սիրուն է լինելու, սա բաց ջինս է, պատվիրել եմ էլի այս նույնից, արդեն մուգ տարբերակը։ Շատ մուգ չի, համեմատաբար իրեն մուգ է, բայց շատ մուգ տարբերակն էլ չէի ուզում, միայն այստեղ մի փոքրիկ դետալ է ավելացված, այսպես ինչ որ բանտիկ ունի։ Ամառային հավես սիրուն սանդալներ։ Էլի այս վերջում իմացա, որ սրանք էլի թրենդային են, այս տարի ինչ որ ոտքին ավելի շատ աքսեսուարներ ու զարդեր են դնում աղջիկները, սա հենց արդեն կոշիկի վրա պատրաստի դրված տարբերակն է։ Սրանք եւս հիմա շատ թրենդային են։ Իրականում ես այդպես որ ասեմ թրենդին հետևում եմ, թրենդամոլ եմ, ոչ, բացարձակ, բայց երբ որ ուզում եմ ինչ որ մի բան պատվիրել, երբ որ երկար ես ինչ որ փորփրում, տեսնում ես, որ քեզ մոտ